Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ։ Լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ։ Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ Բարև ձեզ, 24 թիմի շարունակում է իր աշխատանքը։ Ինչ է կատարվում Հայաստանի սահմաններին, Հայաստանից ներս եւ Հայաստանի շուրջ։ Զրուցակիցս Ցեղակրոն կուսակցության առաջնորդ Շանթ Հարությունյանն է, ում եւ սիրով ողջունում ենք, բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Հայաստանի Հանրապետության սահմանին իրավիճակը չի կայունանում։ Ադրբեջանը շարունակում է իր ագրեսիվ ռետորաբանությունն ու քաղաքականությունը։ Այսօր առավոտյան կառավարության նիստում ասել է Փաշինյանը։ Ինչ է կատարվում սահմանին, պարոն Հարությունյան։ Դե սահմանին չի դա ընդհանուր հակամարտությունը, հակամարտության խնդիր է, որը ըստ էության լուծված չի, որտեվ երբ որ Ալիևը համարում է, հայտարարում է, որ լուծված է, այդ ինքը նոյեմբերի 9-ի հետ կետերը նկատի ունի, որը որ պետք է լրիվ կատարված փուլով նա նայում է, որ պետք է կատարվի, որտեվ ռուսների հետ է պայմանավորվել, բայց այնտեղ կա որոշակի պրոբլեմ ռուսների համար, այս առումը ոնց որ ձգձգվում է, կողմերը ամեն մեկը ձգձգվում են, բնականա դառնում է հակամարտությունը չլուծված։ Ինչ հակամարտություն կներեք, ես որքան գիտեմ, կա կար կամ հիմա էլ կա Արցախյան հակամարտություն, այլ հակամարտություն էլ կա։ Չէ, ընդհանրապես առիթներ այս վերջերս, որ հա Ղարաբաղի թեման էր, բոլորս ասում էինք Ղարաբաղյան հակամարտություն, բայց ըստ էության կա հայ-ադրբեջանական ու հայ-թուրքական հակամարտություն, որը ամրագրված է Լենին Քեմալով։ Հիմա կներեք, դա թշնամ, դա գոյաբանական բան է, ոչ թե արցանագրված իրավաքաղաքական հակամարտություն։ Չէ, ինքը իրավաքաղաքական հակամարտությունը ամրագրված, որը եղել է այդ ձերածած կամ գոյաբանական կամ հայ թուրք-ադրբեջանցի ազգամիջյան բախումների արդյունքով եւալ, ուզեմ ասեմ, այդտեղ կա Լենին Քեմալով կարգավորվել այդ հակամարտությունը, կամ սառեցվել է, կամ դադարեցվել է, կամ գոնե առերևույթ հաշտություն ա եղել 1921 թվականից մինչև 1988 թիվը։ Այսինքն այդ հակամարտությունը այդ ձևի լուծում է ստացել, պարտադրված սովետի բռնության տեսքով, թե հայերի պարտության տեսքով, դա հարցի մյուս կողմն է։ Հետո երբ որ այդ ուժերը, որոնք որ պարտադրել են նման տիպի հակամարտության լուծում, թույլացել են, այսինքն սովետական միությունը հանձինս այս կողմի, հայկական կողմի, ինքը թույլացել է քանդվել, ոչնչացել այդ պետությունը։ Դրա քանդման զուգահեռ ու քանդման նաև պրոցեսների դետալներից մեկն է եղել այդ հակամարտության վերա ոնց որ ապասարեցումը, ապա վերա ոնց որ սկսումը։ Այս առումով ասենք, բայց երբ որ մենք խոսում ենք Ադրբեջանի հարցով, երբեք չի դուս է եղել, որ Նախճևանի հարց կա։ Ուղղակի հայերը հաշվել են այս ներքաշվածը եղել, ասենք Ղարաբաղյան հակամարտության հարցի մեջ, ընդ ազգաբնակություն կար, որի ֆիզիկական գոյության հարցը կար, բան, բայց դա ընդհանուր այլ հարց, որ ովքեր Ղարաբաղի, ասենք, ուզել են անկախանա կամ Հայաստանի միանա, իրանց խելքը չի հերիք է, որ հասկանան դա հայ-ադրբեջանական կամ հայ-ադրբեջանա-թուրքական ու ռուսական գլոբալ հակամարտության մի բաղկացուցիչ է։ Ես ուզում եմ ինչ անեմ, ոչ խելքները չի հերիք է հասկանան։ Բայց ասենք բոլորն են, ովքեր դրա համար նաև դրա մենք անհաջողություններ ենք ունենում, այս սրա գիտակցության պակասից։ Կներեք, հիմա կներեք, ես ձեզ ընդհատեմ։ Բա Ալիևը ասում է միջազգ եմ ուզում Նախճևան։ Էդի եղավ Ղարաբաղի հակամարտություն։ Դե հենա թող միջազգ չուզի։ Հաղթող կողմը պարտադրում է։ Չէ, կներեք, թող միջազգ չուզի, ասի մենք տվել ենք ձեզ Լաչինի միջազգ, մեծահոգաբար հումանիստ մարդասիրական միջազգ, որտեղ արդեն մեր տարածքային ամբողջականությունը վերականգնել ենք, խնդիրներ լուծել ենք, պրիտոմ Նիկոլը չի ասում, հա, կոմունիկացիաներ կբացենք, ոնց որ նախկինում սովետի վաղ ոնց էր։ Հո, ասենք ռուսական զորքը չէր կայնում, որ իրանք ավտով այն կողմից գալի մտնային այն կողմ։ Ի լրումը ձեր ասացի մեջ բերենք Փաշինյանի ասածը, ինչպես Հայաստանը Ադրբեջանով Ռուսաստան, այնպես էլ Ադրբեջանը Հայաստանով Նախիջևան պետք է ուրեմն ճանապարհ ունենա, սրա էս է էլի կառավարության այսօրվա նիստում ասել Փաշինյանը, բայց սրանից առաջ էլ ասում է ուրիշ բան, պարոն Հարությունյան, որ միջանցքային տրամաբանության հարց Հայաստանը չի քննարկել, չի քննարկում եւ չի քննարկելու։ Չէ, եթե դա ձևակերպման խնդիր է, ինչո՞ւ բառախաղ անում, թե իրականում։ Չէ, Նիկոլը, այնտեղ գրացել 9-րդ կետը կոմունիկացիաների։ Ադրբեջանը Նախիջևանի ո՞նց է կապվել։ Ես լսեք, կոմունիկացիաների բացում եւ արևելյան Ադրբեջանը, որպեսի կապեր ունենա Նախճևանի հետ։ Այդտենց էլ ձևակերպած։ Հիմա Նախճևանի հետ կապը, եթե ասում ասում սուվերեն Հայաստանի տարածքով,
Դա Ալիևը մեկնաբանումա որպեսի միջանցքա պետք հատուկ կարգավիճակով ու անվտանգության հարց։ Այո, դա ստատուսա։ Նիկոլը ասումա, չէ։ Էդի հա։ Հիմա դա դրամը ոնց է հակամարտությունը լուծվում։ Հայ ադրբեջանական հակամարտությունը ստեղծան չի լուծվում։ Ղարաբաղյան հակամարտություն, եթե մենք ընկալում ենք, հա կարանք ասենք լուծվելա։ Ինչ որ լավ կանված ձևի, թեկուս այնտեղ բանի Կաշուշի եւ Հադրութի հարցը ու Միսկի խմբի։ Այդ ոչ մի քանի բազմաբևեռ, որտեղ կա նաեւ արևմուտքի շահերը ստեղ։ Այս առումով լավ, Արցախի հակամարտությունը տրանսֆոր փոխակերպվեց պատերազմից հետո հայ ադրբեջանական։ Ես ասում եմ, իրականում եղել է հայ ադրբեջանա-թուրքական հակամարտությունը։ Հայերը իրենց ընկալունակության մեջ, դեգրադացված ընկալման մեջ դիտել են միայն հայ բանը, Ղարաբաղի ադրբեջանի հակամարտությունը։ Տենց են անցալը։ Հիմա ինքը բացվում է։ Դե թեշկետը ընդեղել է ինքը ասում հիմա։ Չէ, տվյալ փուլում թեշկետն է եղել, բայց դա գլոբալ հակամարտություն է եղել, որը հենց ասում եմ, եղել է Լենին-Քեմալ պայմանագրի պարտադրանքով փակված, հիմա եղել է ոնց որ որոշակի սովետի փլուզման արդյունքում այդ պայմանագրի մի կողմի երաշխավորի թուլացման ու քայքայման ու ոչնչացման արդյունքում այդ բանը նորից այդ հակամարտությունը վերաբացվել է ու թեժ պատերազմական փուլերով հանդերձ։ Ռուսաստանը, որը փորձում է սովետի իրավը հաջորդ հանդես գալ, փորձում է այդ պայմանագիրը իրան ձեռնտու տեսքով նորից վերականգնել ու պարտադրել տալ կողմերին, լինի Ադրբեջան եւ մասնավորապես Հայաստանին, Թուրքիա հետ նոր թազա համաձայնություն կայացնելով, որտեղ այն մի երկիրը գոյություն չունի, սովետական միությունը։ Այդ ուրիշ բան, որ դա մենք չենք հասկացել։ Ու բնականա, չի, ժողովուրդը կարող չհասկանար, ես միշտ արդ ու լինում եմ քննադատում եմ, ասենք ես Լևոն Տեր-Պետրոսյանը ելակետը այս ամբողջ խնդրի Լենին Քեմալնա։ Կամ մենք պետք է հայտարենք, որ մենք ընդունում ենք դա, ուրեմն պետք է համաձայնվենք իրանց ուզած ձևերով Ադրբեջանի, Թուրքիայի ու Ռուսաստանի։ Կամ էլ մենք պետք է ուղղակի չեղարկենք Լենին Քեմալը։ Բայց մենք կարող ենք չեղարկել։ Մենք չենք էլ խոսում, մենակ դուք եք խոսում։ Մենք Լենին Քեմալը չկներեք, ասեմ, բայց եմ ասում, որտեղ սա իրանք գործակալներն են, ժողովրդի խախտումը։ Փաստաթուղթը իրենք չեն առար կա կարևորում դա, պարոն Հարությունյան։ Մենք, մեր որևէ ղեկավար չի կարևորել այդ Չէ, իրանք ասեմ Ռուսաստանի գործակալեն, հենց դրա համար եմ ասում, եթե իրանք մենք, եթե այդ դեպքում եթե իրանք միապ լսեք ասեմ, միապ լսեք, ի՞նչ եք ասում։ Նաթիզ լսեք, եթե չեն կարևորել այդ պայմանագիրը, ուրեմն իրանք գլադիատորի զոհ են տալիս հայ ազգին։ Ինչու՞։ Գալի հաջորդին ասում են կրվենք հանուն Ղարաբաղի, բայց միջազգային հարցությունում ասում են ինչ կա, մենք դա ճանաչում ենք, մենք չենք չեղարկում, երբևէ լսածկակ մեր բերանից։ Այդ դեպքում կասեք, բայց ինչ են անում, որովհետև Ռուսաստանը ուզում է հայերին, հայերի զինվորներին գլադիատորի պես օգտագործելով զիջումներ կորզի Թուրքիայից ու Ադրբեջանից։ Հենա Ադրբեջանից կորզի ենթարկենք իր ռեգիոնի շահերումա, չէ՞։ Բայց եկեք Թուրքիայից փորձում է կորզի, ասա կորզի Սիրիայը։ Եթե հայը թքած ունի իր հայրենիքի վրա, ռուսին չպետք է չկորզի։ Հա, չէ, ես բան չեմ ասում, բայց այդ դեպքում ես ասում եմ, բայց ի՞նչ է սլակտերը ու Ռուսաստանի կողմ։ Բայց Ռուսաստանը դե մեզ էլ մեր կողմից խոսք ասեք, որ մենք հետ մեզ միշտ էլ ասում եմ, ասեմ իրանք Ռուսաստանի գործակալ են։ Այդ մարդիկ եթե պայմանագիրը ղեկավարներին հասկացակ 10 անգամ ասել են, որ գործակ ասել են գործակալ են, հանրությունը թքած ունի սեփական հողի վրա, համաձայն եք թե ոչ։ Բայց ի՞նչ մեծ մասամբ, այո, բայց ի՞նչ ու Ռուսաստան։ Չէ, ռուսա, չէ, ես հիմա գնում ես վերընտրում ես։ Հասկացա ձեր հարցի իմաստը, մի քիչ տարբեր ձևով տվեցիք, ասեմ։ Ես ասենք հիմա իմ դերը ինչում եմ տեսնում։ Խնդրեմ։ Ես բարբերաբար տարիներով, դաժե կարելի ասել տասնամյակով ես մասին փորձում եմ պարզաբանում տալ հասարակությանը։ Ես առաջ մտածում եմ, ժողովուրդը չգիտի, եթե իմանա կարող ավելի ճիշտ դիսկուրսումներ որթե գրի, որը ծառայի հաջորդի շահերին ու հզորացմանը պետության։ Հետո եկավ մի փուլ, որ ես տեսա, որ ունես չի, որ իրանք չգիտեն։ Ես չեմ ասում շարքային ժողովուրդ, էլի ասենք այն զգալի շերտեր կան։ Եկավ տեսա, որ չէ, իրանք գուցե ինձանից էլ լավ գիտեն, բայց իրանք ծախու մարդիկ են, մարդկային անհատ որպես տեսակով, կամ ծախու շերտեր են, որոնք իրանք անձնական բարեկեցությունը, իրանք կուսակցական կորպորատիվ շահերը, ամեն ինչը գերադասում են ազգի ու պետության շահերից, ուստի դրանից ներելով նպատակահարմար չեն համարում ճշմարտությունը խոսալ։ Ու իրանք գերադասում են, ասենք, ծառայություններ մատուցել այս կամ այն գերտերությանը, լինի Ռուսաստան թե մեկ այլ։ Իրանց կորպորատիվ շահերը առաջ տանելու համար ես այդ համոզվեցի, որ մեր հասարակության մի զգալի մասը, ասենք, բոլորը խողբակների մեջ տեղավորված գործ են անում ազնական շահից, խմբակային շահից, չգիտեմ ինչ շահից, կուսակցական շահից, պետական շահ չկա։ Հա, պետական, չէ, ոչ թե չկա, այլ ստորադասված է պետական շահը, որ, այսինքն, համընդհանուր շահը
ստորադասվում ազգային մասնավոր շահերի պետական հաջորդական ազգային շահերը հանրային ստորադասվում ավելի փոքր շահերի հետ։ Երբ որ ես դա հասկացա, ես որոշեցի մի այլ բան անեմ, որտեղ ուրիշ ձև չես կարա երկիր, այսինքն եթե դու գալի ասում ես, որ Լենին Քեմալը պետքա չեղարկել ընտրություններից առաջ, հասարակությունը եթե կողմ լիներ այդ տեսակետին, ինքը նման ուժերին կընտրեր, որոնք է կարիք չէր էլի ռոպեն մեկ բացատրեին, գիտեին դա կիրականացնեին, կներեք, կիրականացնեին ու կտեսնեին, արդյունքը դրական է, ուրեմն կշարունակեր իշխանությունը վստահություն վայելելի այդ ժողովրդի մոտ, արդյունքը բացասական հաջորդեցում չեն ընտրի, այս ձևի պրոցես պետք է դար, բայց քանի որ հասարակությունը շահերով տեղավորված է, մեծամասնությունը վերահսկելի է ընտրական, քվեներն էլ են վերահսկվում այդ առումով, այդ ժամանակ մնում է ոչ մի բան չի մնում, բացի մի բանը, անընդհատ կրկնել նույն բանը, անընդհատ, այսինքն հիմա տես ես ստիպված եկել եմ նրան, որ ասենք ասեմ, օրինակ հիմա դրա համար ուզեմ ձեզ հարց տամ, ունեք դաշնակից ինչ նշանակում, ունեք դուք կարա ասեմ, մեր ժողովուրդը ինքը չգիտի դաշնակից ինչա, որպեսզի իմ ասացի նաև մի օրինակ բերեմ, լավ դե ժողովրդին լրիվ պարոն Հարությունյան, չէ մի հատ օրինակ բերեմ, կանգնում են մարդիկ, ես ձեզ ասեմ, Հայաստանում 88 թվի շարժումը որ եղավ, շարժման էլիտաներ Ղարաբաղ կոմիտեն, նաև կար Պաուլ Հայրիկյանը, Մովսես Գորկիսյանը, Աշոտ Նավասարդյան բան, բայց համաժողովրդական լիդերները, Ղարաբաղ կոմիտեներ, այդ բոլորին է ճանաչել եմ, ամենախելացի մարդը, որոնց հետ շփվել եմ, միշտ ինչ-որտեղ բավականություն եմ ստացել բանավեճից, եղել են Լևոն Տեր-Պետրոսյանն ու Վազգեն Մանուկյանը։ Հիմա տեսեք ինչ եմ, թեկուզ երկուսն էլ ընես չի որ, հաճախ իրանք շատ էլ նեղն են ընկել իմ հետ բանավեճերում։ Դա չեմ ուզում, ասել իմ գովալու մասին չեմ ասում, ուզում ասեմ ունեք Վազգեն Մանուկյանը, որին շատ բարձր խելացի մարդ եմ համարում, քաղաքականապես էլի նկատի ունեմ, այդ մարդը կանոնում ասում է Նիկոլը ոչ թե դավաճանա, այլ թշնամի, ես ասենք լսում եմ այնտեղ կա մտավորական Արմեն Գրիգորյան ասում է Նիկոլը ոչ թե դավաճանա, այլ թշնամի, ինչ որ Բագրատյանը բան, ես ձեզ հիշեցնեմ Տեր-Պետրոսյանի ձևակերպումը, ազգակործան պատուհաս, հա դեպի չէ, դավաճանն էլ կարելի ազգակործան պատուհաս լինի, թշնամի կարելի, դեր երկու այդ ֆիգուրները, դեմ ասում իրանք չէ, չես ասում եմ հլը Լևոնը այդպես զգուշ է բարերի մեջ, Վազգեն Մանուկյանը գնում է ավելի հեռուն, այսինքն դրանց թվում է ու ցավալի է ժողովրդին էլ է դες թվում, որ եթե դու ասում ես ինքը դավաճան չի թշնամի է, բացական գերադրական բնութագիր ես տալի, այդպես չի, չէ, իրականում հակառակը իրանք Նիկոլին պատասխանատվությունը մեղմացնում են, որովհետև թշնամու հետ կարելի է կրվել, պատերազմել ու նստել բան պայմանավորվել, պայմանագիր կնքել, փող շահավետ, դավաճանների հետ երբեք չեն անում դա, հիմա Նիկոլը լինելով Հայաստանի քաղաքացի, Հայաստանի կողմից ընտրված, ինքը դավաճան է, հիմա սրանք կամ դեբիլ են, որ դավաճանին ու թշնամուն բանը գերադրականը դիտում են, դավաճան բանը թշնամին իբր ավելի գերադրական բացական բնութագիր ունի կամ որակավորում, չէ՞, դա մենակ դեբիլը կարա տես բան ասի, քաղաքականության մասին է խոսքը, քաղաքականապես դեբիլը կարա ասի, որ դավաճան չի դա, նա թշնամի է, որտեղ նորից կրկնում եմ ասենք, պետություններ են եղել, պատերազմել են, հետո նստել են իրար, դաժե օրինակ հիշում եմ մի անգամ Լևոնը խոսած Սալահեդդինի օրինակը բերես, որ Սալահեդդինը պայմանագիր կապեց կաթոլիկ բանը Երուսաղեմի թե Պաղեստինի քրիստոնյա ֆրանկ թագավորի հետ բան, ու ինքը իր բանը պայմանագիրը պահում էր Չինամու հետ, ու այս դարերում էլ ասենք թե Սովետը Գերմանիայի հետ պայմանագիր կապեց կամ Ամերիկան Գերմանիայի հետ կամ Ամերիկան Սովետի հետ որևէ բան պայմանավորում, ա Չինամի ա կատարում ա, դավաճանի հետ ոչ մեկը չի պայմանագիր կապում, բայց իրանք ինչ են խուսափում ասել դավաճան բառը, որտեղ Պուտինը ասել ա դավաճան չի Նիկոլը, պետքա օգնել, հիմա սրանք երբ ա Պուտինն ասել որ դավաճան չի, երբ որ բանը խոսում էր Ալիևի բանի հետ, ցելեմոստեր անում բաներ անում, այդ ժամանակներում ասես որ Նիկոլը դավաճան չի, դա այն սկիզբն էր նոյեմբերի վերջ կամ դեկտեմբերի սկիզբ էր բան, ասես դավաճան չի, դրանից հետո սրանք իրանց բառապաշարը փոխեցին, որտեղ իրանց Պուտինը իրանց հրահանգ որպես դիտեցին, որ դուք իրավունք ունեք նրան համարել դավաճան, բայց իրականում այո Նիկոլը Ռուսաստանին չի դավաճանել, ինչի համար, որ Ռուսաստանը որոշել է նրան բերել Հայաստանի իշխանության ղեկին, այդ բոլորը հստակ դա կատարել է ու շարունակում է կատարել, ինքը Ռուսաստանի շահերը չի դավաճանել, իսկ Հայաստանի համար ինքը դավաճանել է, բայց քանի որ նրանք էլ են ծառայության ռուսական կագեբեին, իրանց հրահանգը ի՞նչ ասել Պուտինը, որ այդ մարդը դավաճան չի, հիմա սա ինչի եմ ասում, բայց նրանք ծառայության մեջ են կագեբեին, Մոսկվայի թշնամուն, էլի թշնամուն ծառայում են մեր միջի դավաճանները, այս մարդիկ ծառայության մեջ ասում են, որ Նիկոլը
դավաճանչի ճշնամիա, ժորտի ուղեղը նաև դեգրադացնում են, ժորտը չի կարողանում տարբերի։ Նա դաշնակիցը պետք է ճշտել, տեսեք, օրինակ ես բան ասեմ, կա եւ դաշնակցային պայմանագիր։ Օրինակ Ռուսաստանը ունի Կոստանդնուպոլսի 1724 թվի Կոստանդնուպոլսի, ռուս-թուրքական Կոստանդնուպոլսի դաշնագիր հենց։ Ուղղակի դաշնագիր։ Եթե հիմա Հայաստանը ռուսների հետ ունի դաշնագիր, դաշնակցային պարտավորություններ, որը Ռուսաստանը չի կատարում, հիմա որ դուք ասում եք ֆեք ռուսին մեղադրում։ Օրինակ կա գործընկերային համաձայնագիր, դա դաշնակից չի։ Կարաս ունենաս գործընկերային համաձայնագիր։ Մենք Ռուսաստանի հետ ռազմավարական դաշնակից ենք։ Ինչու՞ է մենք ռազմավարական դաշնակից Ռուսաստանի հետ։ Առաջինը անվտանգությունն է, ճիշտ է։ Ապրեք։ Երկրորդը տնտեսական հաղորդակցություն։ Չէ, դա համընդհանուր ասա, տոտալ է մերը։ Մենք Ռուսաստանի հետ ունենք ստրատեգիական դաշնակցային պայմանագիր, դա քենք շեշտում դաշնակցը։ Դուք ինքը տոտալ է, համընդհանուր, անվտանգությունից տնտեսունից մինչև մշակույթ։ Թողո՞ տենց էլ։ Ամենուր։ Իսկ եթե դու ունես նաև կարող ես կնքես, ասենք Հայաստանը կարող է Թուրքիայի հետ կնքի առևտրային բան, առևտրային պայմանագիր, դա դաշնակցի չի։ Ճիշտ եք։ Կարա մեկ հետ կնքի։ Ահա ինչ կցուցանեմ։ Օրինակ կա տնտեսական փոխօգնության խորհուրդ, Ալբանիան չէր գտնվում այս բանում Վարշավյան դագավորում, բայց տնտեսական փողոք թե հակառակը, թե նա մեջ էր, հետո դուս եկավ, սովետի վաղ եմ ասում։ Այսինքն կարա լինի տնտեսական պայմանագիր փոխշահավետ, բայց դա դաշնագիր չի։ Դաշնագիրը իր մեջ տոտալ համընդհանուր բան է, պարունակում է այդ ձեր ասած անվտանգությունից, տնտեսունից մինչև մշակույթ ու արժի համակարգ։ Հիմա ես ուզում եմ հիմա ինչի համար եմ ասում, կներեք, թողեք ասեմ։ Հիմա իրան Ռուսաստանը մեր դաշնակիցն է, այսինքն ինքը ունի պարտավորություն այդ հիմա որ ասում ենք, բալավ հայրը մեղավորեն անխելք են կամ սխալ են ջոգում բան, մեղադրում եք հասկանալիա բարուսին ֆեյք մեղադրում, ասեմ ինքը դաշնակցային պարտավորություն ունի։ Ինքը ոչ թե ունի, ասեմ, լոկալ, օրինակ Ֆրանսիան մեր առաջ չունի դաշնակցային պարտավորություն։ Եթե որ Ֆրանսիան մեզ ասում է, զենքը տամ, կուզի կտա, կուզի չէ, կուզի ձրի կտա, կուզի կծախի, ինչ պայմաններով կուզի կտա, հայերն է կարան վերցնեն, կարան չէ։ Ռուսը ունի պարտավորություն այդ ամեն ինչը անելու։ Այս առումով ես հետո մի ուրիշ բան եմ ասում, վեկալում են էլի պրեզիդենտի պարտավորությունը չի անում այդ պարտավորությունը։ Ոչի բանը չի արա, հեսա կասեմ։ Այն օրի միջերոս լսեցի Արա Պապյանը, որի հետ երբեմն նաև կոնֆլիկտներ եմ ունենում, շատ խելոք ասեց։ Ռուսաստանը պետքա ոչ թե գա այդ միջադեպերը սահմանի կանգնացնի։ Իգուցի զենքը ձերը գա այդ սահմանին կանգնի։ Միա դեք ռուսը պետք է պաշտպանի մեր սահմանը։ Այտենց է պարտավորությունը, թող չստորագրեն այդ պարտավորությունը։ Որտեղ է պարտավորությունը Հայաստանի սահմանը ռուսը պետք է պաշտպանի։ Ռազ 97 թվին մեր անվտանգության երաշխավորը տրված է Ռուսաստանին, ընկեր։ 97 թվի պայմանագրով, որ կնքես 25 տարով, հետո երկարաձգեցի եւս։ Պայմանագիր որտեղ ծևով սպիտակի վրա գրված է, որ ռուսը պետք է Հայաստանի պայմանը։ Հա, բայց ոնց մոռացել եք հոկտեմբերի 7-ին Պուտինը 10 օր հետո, որ առաջ անգամ հելավ իր բունկերից։ Ասեց Հայաստանի վրա մենք պարտավորություններ ունենք, Ղարաբաղի մեջ չի մտնում, Հայաստանի սահմանները որ խախտեն, մենք մեր պարտավորությունները կատարելու ենք։ Բայց ինչի՞ ենք բանակ պահում, ինչ էինք անում 44-ը։ Ոչ, հասկացա, հիմա որ ՆԱՏՕ-ն պարտավորությունը Եվրոպայի անվտանգությունը պահի, նշանակում է պետք է Գերմանիան իր բանակը լուծ արի։ Բայց եթե պատերազմը սահմանները խախտեն, Ամերիկ ՆԱՏՕ-ի ամերիկյան զորքը գերմանական զորքի հետ պաշտպանելու է Գերմանիան կամ Լեհաստանը։ Բայց հիմա ով է պաշտպանում 20 տարի հաջորդ։ Հիմա մեր զինվորները ջախջախված բանակով շարունակում են մեր սահմանը պաշտպանել, չէ՞, բայց որ ռուսական պաշտպանելը այն չէ, որ ինքը գնա ինքեժամ հետո ասի ավել մի կրակի։ Եթե նա ագրեսիա, նույնիսկ ոչ թե ագրեսիայի դեպքում, այլ ագրեսիայի սպառնալիքի դեպքում, դա էլ բացատրեմ, զորքերի տեղաշարժը սահմանին որոշակի կիլոմետրով, այդ կա նորմեր կան, ես լավ չգիտեմ, տեղաշարժը իրավունք է տալի հակառակորդ կողմը մտզորք մտցնի անվտանգության գոտի, Թուրքիան տենց արե։ Սոտքում հայ զինվորը կանգնած է, հրաման չի ստանում, կամ եթե ստանում է, չի կրակում, ավելի վատ է, չկրակի էլ, կամ ասենք մայիսի 12-ից եկել են, հա, մտել են Սև լիճ ու Ռուսաստանը ոչինչ չի արե։ Ինչ Ռուսաստան, եթե մենք ոչինչ չենք անում։ Մենք չէ, մենք թույլ ենք ընկել, մենք զինվիճակի դիրքում ենք կանգնած, ներողություն։ Եթե Հայաստանը, նա բիզնես է, եթե Հայաստանը, ասենք ռուս հարի կրակի։ Նա բիզնես է, չէ, որտեղ են ընդել կրակեցին զուհեր տվին երկու կոմանի։ Եկել է Սևրի, զինվորը չի կրակում, ասում ես ռուս կրակի։ Որտե՞ղ մենք նորից եմ կրկնում, մենք թույլ ենք։ Ի վիճակի չի Հայաստանը Ադրբեջանի եւ Թուրքիայի դեմ պատերազմի, ուստի առաջացություն առաջացավ։ Դե գնա ռուս հարի Սևրի չի կանգնի։ Չեմ խնդրում, ասեմ, ուստի առաջացություն առաջացավ, որ մենք ունենանք հզոր դաշնակից։ Ոնց որ աշխարհի շատ երկրներ, դա ամոթ չի։ Հիմա մի ոպե իզլեսեք, միա իզլեսեք։ Հիմա մենք ռուսին ենք ասել, գկաս էլ ձեր որ Սևլիշ մտնեն գազ խփես, իմ ուժը չի պատում կրակեմ։ Ասել է, հա, ու խփելա մեզ, բայց իքը պարտավորությունի բանավոր չի դա։ Ամերիկան օրինակ ասել է, Թուրքիան ասել է, որ ես մտնեմ ՆԱՏՕ,
Հանգած պրոբլեմ ունենամ, սամելու տանստիմ սաման, ես խփեմ, հետևանքի մա դու տեր կկայնես, ասել է հա։ Հետո էր, որ խփել են Սիրիայի ռուսական սամալոտին, թուրքերը, Ռուսաստանը ուզեցել է խփել այդ բազաներին, ՆԱՏՕ-ն գիշեր էլ հայտարարեց, այս ծով Թուրքիան խփի բան, այսինքն պարտավոր ու դաշնակ կիցը էտենց է, գործընկերը ուրիշ է, կա ընկեր, գործընկերային համաձայնություն, կա ես կա են, ես ամեն ինչը, ու ես ուզում եմ սա միշտ խոսամ ես մասին, ժողովրդին ասեմ, որ ժողովուրդ պետք է տարբերել բարեկամը ուրիշ կարգավիճակը։ Նախ բարեկամ տեսպետությունների մեջ չի լինում, բարի դրացիական հարաբերությունը որևէ պարտավորություն չի ենթադրում։ Ուզում ասեմ, բարեկամ, երբ որ ասում են, դա բարի դրացիական հարաբերության մասին է, որը ոչինչ չի պարտավորեցնում։ Դուք հիմա պատկերացնում եք, ասենք Արցախից Ռուսաստանը դուրս եկավ։ Պատկերացնում եք այնտեղ ապրող արցախցիների։ Արցախից Ռուսաստանը դուրս գնում է, իզ լսեք, էլի, ասում Արցախից Ռուսաստանը, որ դուրս գար, սկանդինավյան զորքը հոկտեմբերի 25-24-ից առաջարկում էին։ Ավելի կոնկրետ, որ զորքը Սկանդինավիան, ՆԱՏՕ-ի կամ ոչ ՆԱՏՕ-ական։ Կոնկրետ ազգ ասեք, ՆԱՏՕ, սկանդինավիան, տենց ասեք։ Ասեք կարելի ֆինը, չէ։ Տենց իրանք ասեն։ Ֆիններ, խարը խաղապահ կարա ֆինը լինի, կարա թուրքեր լինեն։ Մի ոպի ասեմ, սկանդինավիան զորքի։ Կարո՞ղ է թուրքեր լինեն։ Թուրքիան եթե սկանդինավիայում է, կարող է։ Օրինակ ֆինները ունեն ուգրո։ Թուրքիան սկանդինավիայում չի, բայց թուրքան ՆԱՏՕ-ում է։ Չի, ասում եմ, իրանք ասի սկանդինավիան զորքը։ Հունաստանն էլ է, բայց կարող է հույներն են։ Եթե չէ քիչ գուրեն, ասեմ, իրանք նշել են։ Ուշ դիրեք անելու։ Դա դիզ լսեք, իրանք նշել են սկանդինավիան, եթե սկանդինավիան բալկանյանը նշանակում, ուրեմն կարող է Բուլղարիայից մինչև Թուրքիա ու Հունաստան լինի։ Ճիշտ է, կարող է։ Բայց սկանդինավիան ես կարծեմ չի նշանակում բալկանյա։ Ճիշտ է, բայց կարող է նաև Թուրքիա լինի, ճիշտ է։ Բացառում եք։ Ես բացառում եմ, երբ որ ասել են սկանդինավիան։ Եթե ուրիշ իմիջալով ես ես ասեմ, հիմա Նիկոլը ռուսների հրանքով երբեմն որ ասում է խաղապահ միջոցառումները պետք է լինի Միսկի խմբի համանախագահ երկրներից, երբեմն էլ ասում է Միսկի խմբի անդամ երկրներից, դա ինչի են ռուսները երբեմն իրան տենց ասել տալի, ուտե Միսկի խմբի անդամը նաև Թուրքիա։ Այո, շատ ճիշտ եք։ Ինքը շատ առաջ որ միայն խոսում էր համանախագահները դի խնդիր լուծեն, հիմա սկսում են շրջանառել Միսկի խմբի անդամները։ Ես ես ասեմ, Միսկի խմբի անդամը Բելարուսիան, որը ինքը թքած ունի դրա վրա այդ հարցի, բայց որ պետք էլի մեկը պաշտպանելու է։ Գերմանիան չեզոք է, էլի Միսկի խմբի անդամը։ Հիմնական Միսկի խմբի անդամ շագրդի կողմը դա Թուրքիան է։ Հիմա ես մի ուրիշ բան էլ ասեմ, երբ որ գալիս ենք Ռուսաստանին, նորից կրկնում եմ, այս ամբողջ հակամարտությունը, նորից կրկնում եմ, դա Լենին Քեմալ հակամարտությունը, բանը, պայմանագիրը վերահաստատելու խնդիր է։ Հիմա շարունակեմ։ Վերահաստատեն Ռուսաստանը Թուրքիան։ Հա, բաբոնց, Թուրքիան ձգտելու է նենց դա այդ տարածաշրջանը նույն ձևի պահի։ Կարճ ասենք, որ այդ պայմանագրով Հայաստան ինչ, քանի քառակուսի է մոտարապես ստացվում։ 29800, այլի նույն սովետական պայմանագիրն է։ Չէ, դե այս դեմարկացիան իմիջիալով կարծես թե համաձայն դրա է տեղի ունենում։ Սովետական այն։ Դե ասում եմ, այն ինչ որ Լենին Քեմալից հետո Արարատի մարզով, Տավուշի մարզով, Եղարքունիքի մարզով։ Չէ, 29800, ասեմ, սովետական Հայաստանն է դա, 29800 քառակուսի կիլոմետրով։ Արցախ առանձնան, հա։ Հա, բայց ոնց որ սովետը մոտ դպրոցում չէ գնացել էս է բանը։ Ու դրանից բացի կա այս խնդիրը, որ ասենք այս հակամարտությունը ինչի է լինում։ Այդ Լենին Քեմալ պայմանագրի 15-րդ կետը, այստեղ գրել հանը բերել եմ, բանը բառացի չեմ էլի գրել, 15-րդ հոդվածը, որտեղ Թուրքիան Ռուսաստանը ասում է պարտավորվում են Հայաստանին վերաբերող այս հոդվածում, Լենին Քեմալ պայմանագրի Հայաստանին վերաբերող հոդվածներում ձեռնարկել միջոցներ, որ Հայաստանը ընդունի իրան վերաբերող հոդվածները, Նախճեվանի մասով, կոմունիկացիաների մասով, այնտեղ դե բառացի Ղարաբաղ չկա, այնտեղ մի քիչ Կոսմենի է գրած այդ ամեն ինչը, որ Ադրբեջանը ասի ես դժգոհություն չունեմ Հայաստանից, այստեղ կետ կա տենց էլի բանի, որ այդ թուղթը, այդ համաձայնագիրը Թուրքիան նոր ստորագրում է, երբ որ իրանք այդ հայտարարությունը անում են, այսինքն Ռուսաստանը պարտավորություն է ստանձնել, որ ինքը Հայաստանի ստիպելու է։ Հիմա երբ որ Նիկոլը ասում է ես կոմունիկացիա չեմ տալիս, բան չեմ տալի էլի, այդ ինչա միջանցք, հա, միջանց չեմ տալիս, իրանք Պուտինի հետ են վեճանում, ու Լենին Քեմալը վերահաստատ, որովհետև Պուտինին պետք է Լենին Քեմալը վերահաստատի, դրան բազմաթիվ անգամ Պաշինյանն ինքն է խոսում, թե Պաշինյանի բերանով Պուտինը, տեսեք ինչ կա հիմա նոյեմբերի 9-ով ես մի օր մի առիթով ասացի, վեճը հիմա որ ձգձգվում է այդ խնդիրի լուծման, այնա որ Սյունիքում ռուսական զորքը խաղապահ կանգնի, թուրքական դիտորդական բան դիտակետեր պետք է լինի, որը լինում է ՆԱՏՕ-ի ոնց որ զինվորի ներկայությունը Օդեկաբեի տարածքում, դա խայտարակ բան է, խայտարակ Ռուսաստանի համար, Պուտինը այդ համաձայնությունը ինքն էլ մի դավաճանություն է, բայց ասեմ, Ռուսաստանը կարող է Սիրիայի կամ Լիբիայի կամ Միջին Ասիա Աֆղանստանի բանի հետ գործարք անի, ու մեզ թույլ, մեզ պարտադրի, որ
Թուրքի դիտորդական այդ կետերը մտնեն Հայաստանի սուվերեն տարածք։ Այդ ձևի իսկ մենք պետք է ամեն ինչ անենք թույլ չտանք, ես արդեն ունեցել եմ ասեմ, որովհետև եթե հանկարծ Թուրքիան մտնում է, մենք հայ ժողովուրդը գեոպոլիտիկ առումով տանուլը տալի ամեն ինչ, որովհետև Թուրքիան ամերիկյան պատժից էլ է խուսափում, դառնում է ՆԱՏՕ-ի խնդիրն է լուծել, որովհետև նրանք հայտարել են, որ Ռուսաստանի բոլոր աշխարհի բոլոր անկյուններում պետք է դիմակայել, նրանց բազաները հանել ու հանում են։ Նրանց ազդեցությունը ոչինչ չի արտահայտում։ Թուրքիա եղում եք չեն կարող բանակցենք, այստեղ արդեն Ռուսաստանի վրա պետք է հույսներ դնենք։ Չէ, հույս, բայց եմ ասում, հույսներ էս դրել ենք, Ռուսաստանը չի միոպ էլ էսեք, Ռուսաստանը չի ուզում դա, բայց նրանք էլ ասում են։ Մի ֆակտ որ չի ուզում։ Նրանք էլի, չէ, բայց ինքը չի կարող բացահայտասի, չէ, նրանք էլ ասում են, եթե մենք գցումա շարը հայերի վրա, ասում է հայերը չեն ենթարկվում։ Նրանք էլ ասում են, դեմ որ չեն ենթարկվում, թող խփենք, Պուտինը ձեն չի կարող հանի։ Այսինքն ինքը նորից մեզ գլադիատորի պես օգտագործում է, սա է պրոբլեմը։ Հետո ես մի ուրիշ բան եմ ասեմ։ Ռուսաստանը, ես առիթ ունեցել եմ ասեմ, ոնց Բուզանդիանը կործանվել, ինքը բացում ես քարտեզին, Բուզանդիա գույություն չունի։ Այդտենց բացում ես սովետական միություն գույություն չունի։ Սովետական հզորությունները գույություն չունի, Ռուսաստանը չի տիրապետում այդ հզորություններին։ Նա սրան նրան առուծախի անելով իր փոքր սերբերի պես նրա սլավոն եղբայրներին նա ժերտվա տվեց։ Թողես ՆԱՏՕ-ն մտնի ռմբակոծի, Ռուսաստանը ով է, որ այսօր մենք, հետո պետք է նայել պատմական, քաղաքակրթական էվոլյուցիան, մարդկության զարգացման ընկեր։ Երբեք ավելի հետամնաց ու թույլ կայսրությունը չի կարացել հաղթի ավելի առաջադեմին։ Ընենց ոնց որ Հռոմը պարտվեց, թույլը Ռուսաստանն է հասկացա, իսկ արևմուտքը, արևմուտքը, ընենց ոնց որ 200 տարի առաջ Օսմանյան կայսրությունը ասում են մերլոն մարդը, Արեն ան դա այդպես ամերիկա չի է, դա կոչվում է արևմտյան քաղաքակրթություն։ Տեսնեղը կոչվում է Ռուսաստան, ստեղ պետության նոր մտածում։ Մի օր ասեմ, ես ասեմ, էլի տարբերությունը որ ջոգեք։ Օրինակ, երբ որ արաբները նոր քաղաքակրթություն ստեղծեցին, իսլամական, մուսուլմանական կամ մուհամեդական աշխարհ քաղաքականությունը գնաց կիսեց աշխարհը։ Հետագայում արաբները ներսում իրանք թուլացան որպես էթնոս, բայց Օսման թուրքերը այդ նույն քաղաքակրթություն դրոշը վերցին իրանք ձեռը ու բերեցին նորից հսկայական Օսմանյան կայսրությունը մուսուլմանական տիրույթներում, խալիֆա արաբ էր, որը հորինել էր Մուհամեդ այդ պաշտոնը, ու մի քանի 100 տարի արաբներն էին։ Հետո մի քանի 100 տարի անց թուրքը գրավեց այդ տիրույթները ու խալիֆը դարավ թուրք, օղուս թուրք։ Հիմա դրա համար, երբ որ խոսում ենք արևմտյան քաղաքակրթության մասին, որը կարելի է ժամանակին համարել եվրոպական կամ արևմտա եվրոպական կաթոլիկ քաղաքակրթություն, բողոքական այնտեղ գաղափարախոսությունը, քաղաքական այդ մկրոն աստվածա քաղաքական բախումների արդյունքում նոր ցնցումներ բերեց, որը բերեց արևմտա եվրոպականի մի նոր որակ, որին միացավ նաև Ամերիկան ու դարավ դրոշակերտի ամբողջ արևմտյան քաղաքակրթության։ Դրա համար էսի մի քիչ ավելի բարդ հասարակությունը Հիմա ես մի ուրիշ բան ժամանակ էլ չկա, շատ արագ է միշտ ես այդ անցնում եթերա ժամանակը։ Հիմա մեզ ինչ է սպասվում, ինչ է անում Փաշինյանը կամ արդյոք Փաշինյանից որևէ բան կախված է, ինչից է կախված Հայաստանի ճակատագիրը։ Նորից եմ կրկնում, գլխավորը ռուս-թուրքական հարաբերություններից, ձեր ձևակերպում գործարքից, ինչից։ Մենք միջև ուր ենք գալու։ Ես հաճոք եմ առանցնում, պարոն Հարությունյան, ինչքան ենք, մարդը նա միջին միջակայական հայաստանցի, նա իմ ասում է, լավ, այս Շանթ Հարությունյանն ասեց։ Հիմա հաջորդը որտեղ է։ Համենա թողեք ասեմ, մեր համար երկրի կործանումը կամ ազգի կործանումը վտանգը ընդեղ չի, որ մենք պարտություն ենք կրում այս կամ այն պատերազմում։ Մեր Հիտլերը մի հատ լավ խոսք ունի, ասում ազգերը կործանվում են ոչ թե տանուլ տրված պատերազմներում, այլ ներքին ազգային դիմադրողականության կորստից, իմունիտետի կորստից, ու դա ապացուցված է, նենց պատերազմներ են եղել նենց ազգերի մեջ, որոնք առ այսօր աշխարհի առաջատարների մեջ են։ Հիմա իմ մտավախությունն ու մտահոգությունը այն չի, որ մենք պատերազմը տանուլ ենք տվել, այլ մեր բարոյական արժի համակարգի դեգրադացիանը, որ անընդհատ ասում եմ, որ խափեփա ժողովուրդը, իսկ մեր ժողովուրդն էլ է խափեփա, ոնց որ իրանց ղեկավարները, ես առիթ ունեցել եմ, ասեմ Նիկոլը, թե մի ուշտեղ Նիկոլը պատերազմը ասես ամեն քայլի դիմեցի, նույնիսկ փորձեցի խորամանկությամբ անեմ, չկարողացա կռիվը կանգնեցնեմ։ Այն մարդ իրա բենովացման խափեփա եմ ես։ Աշխարում չկա խափեփա երկիր գույություն չունի։ Խափում են նաև ճշնամներին, բայց չեզոքներին, միջազգային հանրության ու դատավորներին ոչ ոք չի խափում։ Բայց քանի որ մեր ժողովրդը կենցաղում ինքը խափեփա է, ու որպես կանոն ինքը երբ է հաջողություն ունեցել խափողը, երբ որ ջերհզոր, ասիկա ենթադրենք կարա ինքը լինի ռուսական գործակալ, ԿԳԲ-ի ագենտ Հայաստանի կամ
կամ ոստիկանության կամ բան, ինքը մեկին կարա խափի այն դիմացինը ու ինքը հաջողություն ինչու՞մ է խափում, որտեղ է խափում։ Ամեն հարցում։ Հիմա ես ասում եմ, որ ասում եմ, հայ ադրբեջանական սահմանի ողջ երկայնքով պետք է ռուս սահմանապահներ տեղակայվեն, որ սահման ազատում առաջ։ Բայց ես մի բան ասեմ, 600 տարի, նա լսեք, Հայաստանը 600 տարի եղել է թուրքական տիրապետության տակ, այդ Հայաստան պետություն չէ, այլ տարածքը։ Այդ Թուրքիան էլ է երաշխավորել հայերի անվտանգությունը, հայերը դաժե եղել են այնտեղ դրամա տան կտրողները, 100 տարի հայերի ձեռնակը թուրքական փողը, կամ Պարսկաստանը, կամ այսինքն եթե Իրանը դիտում է ասել, հիմա թուրքական ցերը։ Չէ, ոնց ավարտվեց, որտեղ ռուսները եկան հրահրեցին ապստամբություններ, բայց մինչև 1800-ական թվերը խիտես բան չկա։ Չէին կարա ռուսները մեզ կոտորեն, թուրքի ձեռով կոտորեցին, հասկացա։ Չէ, մեզ ոնց չէին կարա մեզ կոտորեին։ Ոչ չեն կարա, իրանք պրոստե տարածքում, իրանք տարածքը վերջանային կգնա։ Իրանք տարածքում հայը արդեն ռուսական քաղաքացի էր Ռուսաստանի պերազին Լազարյանները, իրանք ռուսական ազգականն էին։ Նույնը Թուրքիան էր, բայց երբ օլիտան հայկական էր։ Հա բա ոնց։ Բայց չէին կոտորում թուրքերը։ Որովհետև ռուսները երբ որ ուզեցան, ինչ են տակ ծովեր, այսպես ասած, ինչ են Թուրքիայի տարածքները գրավեն, իրանք հայերին օգտակար չեն խանգարում, հայերին օգտագործում էին պետության դեմ։ Այդ նույնն է, երբ որ Գերմանիան հարձակվել է Սովետի վրա, ու ասում էր ժողովրդերին ազատություն կտամ, Չեչեն մեջ են լեգիոններին։ Ստալինը բռնեց որպես դավաճան սաղին ակսուրեց ու կոտորեց Չեչեններին։ Դա օբյեկտիվ է։ Պատմության գիրքն են կնգնում։ Ամերիկացիք էլ նույն արել են ճապոնացների հետ, վեկան ռեզերվացիաներ սարքին Պիր Հարբորից հետո, որ պատերազմ սկսվեց։ Դա բնական բաներ է։ Հիմա պրոստը թուրքերը վայրենի էին արեցին, բայց ես ուրիշ բան եմ ուզում ասեմ։ Փաշինյանի խոսքին։ Հիմա դու կողմ եք թե դեմ, որ օրինակ իմ ասումա, որ պետք է ադրբեջանական սահմանին ռուս սահմանապահ։ Հա ես դեմ եմ ասում եմ, դա մեր ճշտամին անգել, նորից այսքան խոսացի։ Եթե չի լսում, անգել այսքան, նայ նորից եմ կրկնում, քեզ հարց տվեցի չպատասխանի։ Հիմա ես ասում եմ, ճշտամին ոնց է, ինձ հարցից պատասխանի։ Ես քեզ թող ասեմ, հետո դու կասես։ Անգեր, եթե քո տարածքը մեկը գալիս է կիսում, երկու պետություն հարցակում են քո վրա կամ երեք պետություն ու կիսում են իրար մեջ, որը մեկը դաշնակից տա։ Երկու պետություն հարցակվում են 63000 քառակուսի կիլոմետրը կիսում են իրար մեջ։ Ո՞վ է դեջ, նամի ով դաշնակից։ Թե յաբախտի ջրիբով կարող է այդի։ Եթե եթե ձեր ասած, ո՞վ է ո՞վ է դաշնամին, ո՞վ դաշնակիցը։ Երկու կիսել են։ Եթե կոքի կիսել են, դուք ուտում եք են կիսել են ընդ երեք կոքի։ Մի հատ էլ նվեր կուխնարեն նվեր են տվել իրաց աղբորտը։ Եթե տենց բանա եղել, ուրեմն թե երկուստը ճշտամի են։ Հա, եթե եղել է, այդ քեզ մեկ։ Հիմա ես քեզ ասեմ, 20 թվականին, 21 թվականին, 20 թվականի ամառը հարցակվել է Ռուսաստանը Զանգեզուրի վրա, նժդե դիմադրել է, սեպտեմբերին երկրորդ ճակատ բացել է Քեմալը սեպտեմբերից։ Երկու կոմից հարցակվել են Հայաստանի վրա։ Ջարջախել են, պարտության են մատնել ոնց որ սենց, ու մարտի 16-ին 21 թվականի նստել են, կնքել են պայմանագիր 23000 քառակուսի կիլոմետր Ղարսի մարզը Սուրմալուի գավառով անցել է Թուրքիային, 5500 Նախճեվանը անցել է Ադրբեջանին, 44000-ը Ղարաբաղ Ադրբեջանին, մնացած 29800 անցել է Ռուսաստանին։ Հիմա դրանից եթե դու չես կարում տենաս ով դաշնամիա, ով դաշնակից, հիմա ես քեզ ասում եմ, այն մի զորքը կանգնածա, ասենք ադրբեջանական Նախճեվանում, հայկական Նախճեվանում կանգնածա թուրքական եւ ադրբեջանական զորք, Ղարաբաղի մի հատվածում կանգնածա ռուս ադրբեջանա-թուրքական զորք, այս մի տարածքում առաջեմ կանգնելու է ռուսական զորք, հիմա մի տարածք ունենք Նախճեվանում, մենակ վատա ստեղ էլ պետք է լինի ռուս-թուրքական։ Չէ, ձեր ասածը դա։ Իմ ասածից ինչ եք տենց հետևում։ Դու կուղ եք ինձ, կարող ես սխալ եմ հասկանում։ Չես ասում արևածն, դեբիլ կլի մարդ, որ ասի, «Էս խի ամենակ մի ճշտամին կայն է, թող երկու ճշտամին, ստեղ ես ու դու ես թեմայով էլի խոսել եմ»։ Հիմա լսեք ինչ եմ ասում, ամենակարևորը, որ նա ես կուզեի դեր ուտամ։ Հա, ոչինչ։ Ուրեմն, տեսեք, որքե ասում, որ ասենք այս մասին չեն վելուցում մեկնաբանում, որ դաշնակիցը որնա։ Դա այդ մասին լրել է Լևոնը 30 տարի։ Իշխանությունից սկսած դաշը ընդդիմադիր փուլում Քոչյանը լրել է, երբ որ իրանց ավանական դիմել եմ, ասել եմ, խոսացեք Լենին Քեմալի մասին ու ձեր դիրքորոշումը հայտնեք, դա մեզ օգուտ թե վնաս պայմանագիր է, եւ այսօրվա խնդիրները լուծվելու են այդ շրջանակում, ոնց որ ես եմ պնդել ու ստացվում է, թե այդ շրջանակից դուրս։ Ոչ, երկուսն էլ, Սերժին էլ եմ ասել, իրեքին, իրեքը մտել են քաղաքական պայքարի գործընթաց, ոչ մեկը չի անդրադարձել սրան։ Այս է ամենամեծ դավաճանությունը։ Հիմա գա մի հատ ուրիշ կարևոր թեզի Լևոնի առաջ քաշած, ասում է, արևմուտքը մեզ չի օգնելու, արևմուտքը մի հատ սպառողական ապրանքի տեսքով մի հատ պահանջված ապրանք ունի, դա հակառուսականությունն է։ Սա իրապես պատմաբանը
ինքը արևելագետ է, բայց նաև լավ պատմաբան, ասենք օրինակ Կիլիկիայի բան գիրքագրը։ Դա զարմանում է աստիճանի քաղաքագիտական տգիտությունը։ Ասենք նման տգիտություն Քոչանից կարող է սպասեի, դաժե Սերժից էլ, բայց Լևոնից չի սպասում։ Հիմա տեսեք, ես մի բան ասեմ, այս փուլն է, որ ես մի քիչ էքսկուրսով ասել եմ ու կավարտենք, բայց խնդրում եմ թույլ տվեք ավարտեմ։ Ընդհանրապես պետությունները հենց մենակ թողենք համաշխարհայինը, մենակ հայկական պատմությունը վերցնենք։ Ուրեմն ըստ խորենացու, որը կոչվում է նաև կիսալեգենդային, հետո գալու են փաստականով, էլի դից այն հնուց եմ սկսում։ Խորենացին գրում ասում է, որ կար աշխարհակալ Մարաստանի պետությունը։ Այո։ Նրա թորներ ինչներ, Կյուրոսը, Պարսի Կյուրոսը։ Հելլավ ապստամբեց իր այդ պապիկներ ինչներ, ոչ իմ դրա դեմ, մեր Տիգրան Երևանյանը, որը նրա մանկության ընկերն էր, այո, աշխարհակալի դեմ Կյուրոսի ապստամբությանը օգնեց, տապալեցին, գրավեցին։ Եվ իրանք մնացին լավ ընկերներ, բայց հայերեցը եղավ Կյուրոսը, հայկական պետությունը հզորացավ ենթակայության տակ խոս, այսպես է հովանավորության։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ։ Էդի ընդունենք լեգենդայինը, հիմա գամ փաստացի։ Մեր ազգը, որ միշտ հպարտանում է, ամենամեծ ինքը, որ կարում է հպարտանա, դա Արտաշես, Արքայի եւ Տիգրան Մեծի ծովիստով Հայաստանի մասին է խոսքը։ Հիմա իրենք երբ որ խոսում են, այս զարմանում Լևոնի պես գիտուն մարդը դենս տեղիտություն դուս տա։ Այսինքն Հայաստանը ո՞նց է կարողացել լինել բան, այդ անկախ լինել եւ այդքան հզոր։ 190 թվին մեր թվակությունից առաջ։ Տեղի ա ունենում Մագնեսիայի ճակատամարտ։ Դա աշխարհափոխ, աշխարհափոխող բանը, իրադարձություն ա եղել։ Ոնց որ Գավգամելան ա եղել Ալեքսանդր Մակեդոնացին, որ հաղթեց Դարեհին։ Տենց էլ Մագնեսիայի ճակատամարտը դրանից մի փոքր կարևորությամբ, մի քիչ փոքր, բայց շատ մեծ։ Եվ որ հռոմեական բանակ լեգիոնները հաղթեցին Սելևկյան, Մակեդոնական Սելևկյան կայսրությանը Մագնեսիայի ճակատամարտում 150 թվին։ Հենա դեր բանը Կարթագենի հետ կռիվները չեր ավարտվել։ Հանիբալը դեր ապրում էր ու վտանգ էր սպառում։ Նրան գլխավոր ճակատամարտը հաղթելուց հետո հերացան դեպի Աֆրիկայում Կարթագենի դեմ կռիվների ու իրանք չկարացին այդ լրիվ գրավեն Սելևկյան կայսրությունը, բայց իրանք սենց բան հայտարարեցին։ Ասին ով ապստամբի Սելևկյան հսկա կայսության մեջ հայ, վրացի, պարսի, կապադոկիացի, թրակիացի, հուն, ինչ ասեք կային, ոնց որ ցոր սովետի կայսրությունը։ Ասացին ով որ ապստամբի բան չի ենթարկվի մեր ճշնամի Սելևկյան կայսրությանը, մենք նրանց կճանաչենք անկախությունը եւ կդարձնենք Հռոմի դաշնակից։ Այդ ժամանակ մի 30-40 երկիր հայտարարեցին, որ օգտվելով Մագնեսիայի պարտությունից հայտարարեցին իրենց անկախությունը, որոնց մեջ նաեւ Արտաշեսը։ Մենակ հայկական 3 թագավոր հայտարարեցին։ Ծովքում Զարեհը հայտարարեց, մեծ հայկում Արտաշեսը հայտարարեց, ընդեղ էլ Միրդատ էր ինչ-որ փոքր հայկում։ Մենակ 3 հատ հայ թագավոր, սատրապներ էին սրանք, այս սատրապներ թակավորներ չէին։ Այսինքն, երբ որ բանի Սելևկյանի գլխավոր ճշտամի Հռոմը մի հատ ջարդեց, բայց հենց սա չէր կործանվել, ասեց ով նրա դեմ դուս գա, ինձ դաշնակիցն է, ես ատվիչայեմ։ Հիմա թողեք, գալիս ենք հաջորդը, արշակունների թակավորություն։ Երբ որ Հռոմը արդեն ավարտել էր հայոց բանի այդ Արտաշեսյան դինաստիան լրի ոչի չարվել էր 21-րդ դար, պարոն, ճիշտ մի հոբե լսեք, հա կարճ է, կարճ է։ Այդ ժամանակ ընդեղ Պարսիկ արքայից արքան եկավ կռիվ արեց ու իրանց այդ հաշտություն կնքեցին, ընդեղ պայմանավորվեցին, Պարսիկ արշակունները մնացին 400 քանի տարի ստեղ։ Նույն բանը, երբ որ 428-ին արշակունների դինաստիան վերացավ հայոց թագավորությունը, Բուզանդիայի տակ մնան ու Պարսկաստանի տակ մնացին։ Այդ ձևի տևեց մինչև 880-780 թվերը, երբ որ եկավ արաբական խալիֆայությունը 600-ականներին, այս կոմերը սկսեց գրավել, նորից մի հատ հզոր ցնցում տվեց, աշխարհակարգը տապալեց Բուզանդիայի կողմից հաստատված աշխարհակարգը, ու այդ հակամարտության ֆոնին նոր այս էկոհները ասին, որ հայերին ասին, եթե դեմ դուս գաք Բուզանդիայի, մենք ձեր պետությունը, անկախությունը կճանաչենք, ու բագրատունիները հելան դեմ Բուզանդիայի կայսրությանը, ու արաբները ճանաչեցին, նորից հայերը վերականգնեցին իրենց պետությունը 150 տարի։ Հիմա գանք վերջինը, Կիլիկյանն էլ է, տենց Կիլիկյան թողեն, գանք վերջինը 18-20 թվերի Հայաստանի հանրապետությունը, ինչ եղավ, սովետական ռուսական կայսրությունը քանդվավ, Անգլիան հելնելով իր ճշնամի Ռուսաստանից, արագ-արագ ճանաչեց Հայաստանի, Վրաստանի, Ադրբեջանի կամ Ուկրաինայի կամ ընդ Ֆինլանդիայի բանի անկախությունը։ Հիմա սա ինչ եմ ուզում ասեմ, աշխարհում շատ եզակի դեպքեր կա, որ ժողովուրդը ինքը իրանով հելնում է իր տիրապետողի դեմ, կապանում է նրա գերիշխանությունը ու հրճակում է իրան անկախ։ Ասենք նման երկիր ունակ Ամերիկան ըղե Անգլիայի դեմ, բայց նույնիսկ այդ դեպքում Ֆրանսիան ճշնամիլելով Անգլիային դարերով,
Ինքը իր գեներալների կամավորի տեսքով զինվորականներ շարքայիններ ուղարկում էր Ամերիկա կամավոր կռվում էին, փողով օգտում էր բանակցություններին, ինքը միջնորդ էր հանդես գալի, որ իրա ճշտամի անգլերեն թույլատրի։ Այսինքն, երբ որ մեզ այսօր ասում են, մենք այսօր պահանջարկված ենք, բան, կարանք լինենք հակառուսականություն, բայց ինչ պետք է անենք։ Բակերող կայսրությունը ասում ախպեր, եթե դու գաս հիմա ինձ օգնես, դու դոլյա ես ունենալու որպես ռազմավար։ Տրաֆեյա կոչում էտի, ընդունված բանա, երբ որ Գերմանիան բանը ասել եմ առիթը ստեղ, Ամերիկան ջարդեց Սովետի հետ բանին, Գերմանիան կիսեց, հետո Ֆերգեին մցրեց իրա Սարդիկ Վեկրավ Սախբեր, եթե դու գաս իմ ճշնամի Սովետը կրենք, քու այն մյուս գդերի կեսը քեզ եմ տալու։ Հիմա խնդիրը նրանում է, որ սա պետքա ընդունեին բոլորը, ու հակառուսականությունը, այո, ես պատրաստ եմ որպես ապրանք ծախել, այդ մեկը նավթ ունի, նավթա ծախում, աշխարհը ժողովներ ունենում են միսիա։ Ռուսները հավաքեցին իրենց փասափուսն ու գնացին, երջանիկ են կրնելու, անվտանգ են կրնելու։ Չէ, բայց ամեն քելքից ասեմ, եթե դու չես կարում սա ասել, խոսքի կարմիր, խոսքի առանցքային մաս կազմում է ռուսները վատն են, ռուսները թուրքեր։ Ռուսները չեն վատ, ընկեր։ Թուրքը ռուսները, ընկեր, ռուսները Թուրքից ավելի վատ են, որտեղ Թուրքը բաց այդ ճշնամիա։ Ես ձեզ իման ասեմ, էսի թաքնված ճշնամիա, էսի թույսի մեջքից խփողա, էսի մեջքից խփողա, շատ խայտարակ Թուրքից վատ։ Դա սա դավաճանը այդ ճշնամին, ուրիշ բանա դավաճան, ուրիշ բան, սա դաշնակիցային հարցում դավաճանել է։ Ռուսը Արցախից գնաց, ռուսը այ թուրքական սահմանը լքեց, ասեց բարով վայելեք, եկեք ֆիններ ջան, գնաց ընդհանրապես դեմարկացիայինը, ներկա են մեր սկանդինավ եղբայրներն ու քույրերը, մենք ավելի անվտանգ ենք լինելու, ավելի խելացի, ասի գոմս դուք մտածում եք որ, այսինքն մեր չարիքների հիմքում, հա, կամ մեր չարիքների հիմքում ռուսը չի է, չարիքների հիմքում ասեմ մեր անխելքությունն է, հիմա եկել է ռուսին դաշնակից են կընտրել, միջև էլ ենք անխելք եղել, ես նոր ասեցի, չէ, ինչ դեպքեր պատմեցի, օրինակ Արտաշեսը խելոք ա եղել, ես մյուսը խելոք ա եղել, եկել է մի փուլ ասենք, օրինակ Բուզանդիան քանդվում էր, հայրը խելք չունեցան, Վրաստան ունեցավ, ես ձեզ մի բան ասեմ, Վրաստանը վերջի, մինչև 1913 թիվը, ես մի հատ ժուրնալ ունեմ, կարդացել եմ, մինչև 1000… Բյուզանդիան այսօր չկա, հայրը կան, ով է խելոք։ Չէ, ասորիներն էլ կան, ով է խելոք, ձեզ թվում է հայրը, որ այսքան եկել հասել են, ուրեմն միշտ մեզի պետությունը տրվելու։ Ասորիներին դե թոտա պետություն, ղպտիներին թոտա պետություն, եթե 15 միլիոն աշխարհում, աշխարհում 15 միլիոն, 10-15 միլիոն ասորի կա, գիտեք։ Ուրեմն այսքան խելք ունենք, պարոն Հարությունյան։ Չէ, հիմա ասորիները ասեմ աշխարհում 10-15 միլիոն կա։ 20 միլիոնը քուրդ կա, հետո։ Մեր պետությունը, վերջի պետությունը 18 թվին է կործանվել։ Ենք, եթե մենք ճիշտ չփահենք, էս էլ է կործանվելու։ Ու դառնալու ենք ասորուպես։ Իսկ ասորիներին 2000 տարի առաջ է կործանվել, հերթը, այսինքն նրանք այլևս չունեն շանս։ Մեզ ինչ է սպասվում, Փաշինյանը տանում, և… Ես ասեմ իրանք ուղիղ գտով… Փաշինյանն է տանում, թե իրան տանում են։ Դե նույն է, իրան դրել են, որ իրովհետև իրան տանում են։ Ռուսներն են ճշտել, ռուսներն են բերել, դրել ու հիմա էլ օգտագործում։ Համ նորից ասեմ, նորից էլի ասեմ, ասեմ այնքան տեգետ են, ասում է Փաշինյանը չի գնաց այրոպորտ դիմավորի, դրա համար եղել, ես այդ ժողովը կարա չիմանա։ Բայց դրանք ասենք քաղաքական գործիչ են, իրանք լավ գիտեն, որ դրանից դա հարաբերություններ դաշնակցային չի փոխվում, որովհետև այդ մարդը քոսիրուն աշկերի, իմ քոսիրուն աշկերի մար մեզ չի պաշտպանում, ինքը ունի ստեղ իր շահերը, ինքը որ կայնացրել է Գյումրիում զորքը, դա նրա համար չէր, որ Սերժն ու Լևոնը շակալի պես հետո դիմավորում էին այրոպորտի տրապի տակից, դա ինքը շահեր ուներ ու պարտադրելու էր էդի, ասել որ ախպեր, եթե դու դաշնակից մի թողես իմ զորքը տե կայնի, բայց իրանք տգետ սրիկայի պես ու դավաճանի պես ժողովրդին խաղում են, մի հատ օրինակ բերեմ, Թուրքիան ամեն տարի որ հարցումներ են անում, Թուրքիա մենգեր 94%-ը հակաամերիկանիս տրամադրություններով, ամերիկա Թուրքիայի ժողովուրդը ասում է համար մեկ ճշնամին ամերիկան է, մի տարի է գալի իշտում 87%, մի տարի է գալի մինչև 76%, հենա ոչ մի տարի չի եղել, որ 60%-ից ցածր թուրքական ժողովուրդը ամերիկային չհամարի ճշնամին, բայց դա չի իրավունք տալի ամերիկային իրաստանձնած պարտավորությունները դաշնակցային Թուրքիայի հանդեպ չկատարել, ընկեր, ասած հո անձնական բարեկամություն չի, որ ասես ախպեր, եկա տուն ինձ մի բաժակ ջուր չտվիր, ես էլ քուտուն չեմ գալի, դες բան չինգեր, սրանք այնքան առանձին ժողովուրդը որ տգետ է, հասկանալի է, բայց դրա քաղաքական դեմքերը, որոնք եղել են պրեզիդենտ իրար հետևից, հիմնադիր ու երկրորդ երրորդը այնքան տականք ու սրիկա են, որ իրանք հենց ժողովրդին խաբում են, ասում են տրապի տակից չի գնացը, խալի փրի տակը, դրա համար սենց ա եղել, խաբում են, այս հիմա որ ասում եք ինչ ա սպասում, ասեմ քանի սրանք այդքան տականք են բոլորով, Լևոնից սկսած մինչև Նիկոլ, ու քանի դեռ շարունակելու են այդ տականքությունները, հասարակությունը կամ տգետա կամ սրիկա կամ նույն ձևի տականք,
մի քանի շերտ կա հասարակության, անգրագետներ կան, սրիկաներ կան, բանկան, դավաճաններ կան, քանի սրանք են դոմինանտ, այս Հայաստանը կործանվելու է, մենք չնայած մինչև վերջ մենք հա պիտի կռիպտանք, իմ նորից եմ կրկնում, ես որոշել եմ հա պիտի բացատրեմ, ասեմ ժողովուրդ ջան, դաշնակիցը ինչ ա նշանակում, մյուս ինչ, որտեղ միշտ թաքուն հույս ենք տացում, որ կան մարդիկ, որոնք մոլորված են, որոնք ճիշտը բավականաչափ դիտելիք չունեն քաղաքական, որը բնական է, որոնց մենք պետք է մեր հույսը հետա, ուրիշ ելք չունի հայաստան։ Շատ մարդկանց հետաքրքիրը հատուկ դելի պարզունակ, պարզել չէ, հարց եմ տալիս, ինչքան է գալու Ադրբեջան, ինչքան են թույլ տալու գա, ինչքան են հանձնելու, միչե որ։ Պետք է ռուս մենզիմիզ մի հարցը հասկանանք։ Դու դաժե Նիկոլին հարցնես, ինքը չի կարա քեզ, ինձ մի հարցրա, դա Նիկոլին հարցես, չի կարա պատասխանել։ Ինչեր դու ով գիտի։ Պուտինը ինքը։ Մենք Պուտինը գիտի։ Բա Պուտինի հետ են նրանք որոշում, ինքեր մեր անվտանգության երաշխավորը։ Բա Պուտինի հետ նստում ասում, բոլորսեն ամսի 20-ին գնաց, գնաց ասեց խփեմ ես բանում Արտենիսում Գեղարքունիքում, թե չի ասեց խփի։ Բա նրանք իրար ընկեր գրածա, որ մեր անվտանգության երաշխավորը նայա, Ալիևն ու Էրդողանը հազար անգամ Պուտինի հետ ասել են իր հետ են պայմանը։ Ալիևը դաբռո ունի խփելու։ Բա ո՞նց։ Ինչքան է խփելու ու որտեղ։ Էդի իզ մի հարցը մի օր Պուտինին բան արել լրագրողությամբ գերասան գետ Պուտինը։ Ինչ ա հուշում, էլի նոր ճոճկեքից խփելու։ Ասում եմ, ինչը խորանալու է էլի։ Չէ, դա խորանա սահման մուտքը խորանալը, թե ուղղակի տևելու է process-ը։ Դա մնացել է, երասխասորը նա ոնա այնտեղ։ Համար դեպի չէ, ու մենակ ես ձեզ ասեմ, իրանք հենա դա անելու են ռուսի հետ համագործակցել։ Հասկանում եմ, գնանք, որտեղ։ Բայց հիմա մենք որ խոսում ենք, դրա դեմ ուզում ենք առնել, երբ որ ես ասում եմ, ես անձամբ ասում եմ, դա պարտելի չի հակառուսականությունը որպես ապրանքի տեսքով ծախել արևմուտքի վրա, ուտեմ նա նրա ճշտամինա։ Բայց ինչ անգեր, ստե բարեկամ են լում իրար, այն երկու ընկեր ասում են ախպեր, նրանից քես բարե, ու իմ ճշնամինա, իդո նեղանում են, բայց ամբողջ ազգի շահերից առաջնորդվելով, ռուսը մեր ճշնամին, ամերիկան գալիս ասում է, դուք որոշեք, ուզում եք, մնացեք չորրորդի պես։ Հիմա այն հելելա Լևոնը ասում է, մենք արևմուտքին մի պահանջված բան ունենք։ Էհա, բայց ի՞նչ բան ունենք, Արտաշեսնելը տես պահանջարկը ծախեց հռոմի վրա, դարձրեց Սելեպտյան կայսուզին անկախ պետությունը, հետո դարավ իմպերիա։ Պարոն Հարությունյան, այտենց արաբները, բանը, բագրատները ծախեցին հակաբուզանդականությունը արաբի խալիֆայության վրա, ստեղծեցին հայոց անիի թակավորությունը, հայկական քաղաքական։ Հիմա ես ասում եմ, որ դա աշխարհում տենց ընդունված է, եթե մենք կարանանք այսօր պահանջված է հակառուսականություն, ես ես մի ուրիշ բան եմ ասում, վաղը, լսեք, վաղը, որ առանց հայերի օգնության Ռուսաստանը Կովկասից թռավ ու այն դարենք դրա մեջ դեր ունեցան թուրքն ու ադրբեջանցին, Հայաստանը նորից շատ ված վիճակում առնելու, այն վաղ ինձ ասելու եք, բայց այն վաղ ռուսն էր մեղավոր, հիմա ով է մեղավոր։ Դրա համար դե ինչ ասում, էապես չկան չեզոքներ, չեզոքության դիմեն միայն թույլերը, հաճախ բաժանելով պարտվածների ճակատագիրը։ Ես ձեզ ասեմ, երբ որ ասում են թուրքերը մեր ճշտամն են, թուրքերը երբ որ մտան բուզանդյան գրավեցին, թուրքերը Հայաստանը չեն գրավել, գիտես։ Հայաստան պետություն չի եղել, եղել է վարչական տարածք, այնքան ոնց որ ասենք ռուսները մտել են վիլայետներ են գրավել, ենթարկ Վանի վիլայետ, չգիտեմ, կամ Կարսի մարզ, բան, չգիտեմ ինչ, իրանք Հայաստան խոմ չեն պետություն եկել, բանը, Թուրքիան գրավել է Բուզանդիայի պետությունը, այլ եթե հայերը հիմա դժգոհեն կասիայի համբալներ, Բուզանդիային կամավոր 1045 թվին դրա թուլացած վարդ մտել է կնդե, իրան ստրուկի պես ենթարկվել է, նա ինձ ճշտամին էս եկե գրավել է, մեկ է ինձից եք դժգոհում։ Այդքան արժանապատվություն ունեիք կռվեիք Բուզանդիայի դեմ այն փուլերում, երբ որ մենք Մանասկերտում խփում էինք, շատերը բուլղարները սերբերը առիթ օգտագործեցին, անկախություն հրճակեցին, բայց դուք համբալի պես մնում էիք դե։ Հիմա ես ինչ անեմ, հիմա վաղը, որ ամերիկան գա Ռուսաստանին լարի, ով իրան պարտնոր լինի, ոնց որ Գերմանիային ինքը Ֆերգեին տվեց գեդերը ռազմավար որպես դաշնակցի, հիմա այդտեղ Թուրքիան կլի պարտնոր ռուսին լարելուց, Ադրբեջանը կլի թե Վրաստանը, այս տարածաշրջանի պերևեսը նրանցն է լինելու, ես կռիվ եմ տալիս, քանի դեռ մեր կարիքը զգում է Լևոնի ասած հակառուսականությունը, որտեղ մենք նոց ենք, ոչ նավթ ունենք, ոչ ես ունենք, ոչ թվաքանակով ենք մեծ, ոչ է աշխարհում մի 6-7 հայկական էթնիկական, ասենք թուրքերը մի 6-7 հատ պետություն ունեն, արաբները 23 հատ, թուրքերը մի 200 միլիոն են, արաբները 300 միլիոն են, սրանց տարբեր պատճառներով կարան տարբեր ժամանակ հաշվի առնեն, հայերը ոչ մի բան չունեն, ընկեր, 3 միլիոն Հայաստանում յանկա յաչկա, մի 2 անգամ ավել էլ սպյուրքում կա, ոչինչ չունեցող երկիրա, եթե այսօր հակառուսականությունը լավ ապրանք է, լավ է ծախվում, եկեք մենք էլ լավ ծախենք թանկ, դրա դիմաց ընենց բան ստեղծենք, որ հետագայում ռեսուրս դա դառնա, եւ հայազգը քանակով մեծանա, եւ տարածքով, եւ ռազմական ուժեղանա, ոչ թե դե մի ծախի հակառուսականությունը, մի ծախի գնա պարտվող կայսրությանը հավատարի մնա, իր հետ ոչնչացի, ազգերն Մակեդոնիայի կայսրությունը որ վերացավ,
իրանք լիքը ազգեր հետը վերացան, հույները մնացին որպես իշխող էթնոս, մնացածը թրակացի, իսլամացի բան, լիքը ազգեր վերացան, կներեք, Թուրքիայում լիքը փոքրիկ ազգեր կային, Օսմանյան կայսրությունը վերացավ, թուրք էթնոսը մնաց այն լիքը, ես շատ գիտեմ, Չերքես, մերքես, տենց բարատի ապրեցին, նրանք չբան չեղան։ Մարդկանց շատ չձանձրացնենք, 48-9 րոպե զրուցում ենք, շնորհակալություն, կներեք, որ ընդհատեցի և իսկապես շատ հետաքրքիր նոտայի վրա, բայց եկեք խոստանանք, որ առանձին մի հատ աշխարհակաղակական, ռետրոսպեկտիվ, այսպես պատմական էքսկուրսի կնվիրենք մեր հարցում։ Հա, բայց ես էլ Լևոնին, Քոչարանի, Սերժին ու Նիկոլին դիմում եմ այս հարցերով, թող խոսան, եթե իրենք տականք դավաճան չեն։ Եթե բոլոր 4-ը միջվածք չեն, թող Լենի թեմանով խոսան ու դիրքորոշում ասեն։ Դա ճակատագրական է, ընկեր, սա սովորական բան չէ։ Չեն վիրավորում, մեռ ասելով արդեն մի տարի է, երկու տարի է, իրանց դիմում եմ անվանապես, ասում եմ խոսացեք։ Սա հաջորդի, ընկեր, սա երկրորդական, երրորդական հարց չի։ Հասկացա, ձեզ հետևում եմ։ Թող իրանք խոսան, էլի գան գլոբալ իրարից խոսանք, որտեղ եթե չեն խոսում, դիսկուրս չի առաջանում, ընկեր։ Ներկայիս եւ նախկին ղեկավարներ, խոսեք։ Ցեղակրոն, կուսակցության առաջնորդ Շանթ Հարությունյանի կոչն էր։ Իդեպ, հենց նա էլ մեզ այսօր հյուրընկալվել էր։ Մի փոքր երկար տևեց, որի համար հայցում ենք ձեր ներողամիտությունը, հուսով ենք չձանձրացրեցինք, շնորհակալություն նաև ուշադրության համար։